Բարև ձեզ, ելի ժողովուրդ։ Այսօր փոքրիկ, այսպես յետեր դասախոսություններից մեկը կլինի, ինչեվ ֆունդը ասը խոսանա անցնելը, քանի որ ես իմ օկտահաշվով արկելապակված եմ յետերներ իրականացնելու այդ իմ սահմանադրական իրավունքը սահմանապակվածը մի հատ ուղակի ես յետերը կիսվում իմ էջում։ Եվ սկսեմ բուն երթերը։ Ա այսօրվա <coughs> մեր հանդիպման գլխավոր հարցը դա այն է, որ դուք երևի նկատում եք, որ վերջին շրջանում շատ ակտիվացել են այսպես կոչված Սորոսի վաստակները։ Նրանց գործունեությունը սկսում է ձերբերել ավելի ու ավելի ագրեսիվ բնույթ եւ ես կփորձեմ դες բացատրել թե ինչու է, ու է այդ օրի հասել Սորոսի գրասենյակը եւ ընդհանրապես ինչա կատարվում եւ մի փոքրել անոնս կանեմ թե ինչա սпасվում մինչու են ագրեսիվացել սորոսականները եթե հիշում եք մինչեւ վերջին 1 տարվա տար տարի տարի ու կեսվա այս բաց հայտող գործընթացները, որ մենք սկսեցինք, ոչ էլ այդ գործընթացները, սորոսականները հանրության շրջանում հասել են այն հանրային կարծիքի ձևավորման, որ նրանք օրինակ պայքարում են հանուն ազատ խոսքի, որ նրանք օրինակ բռնության դեմ են, որ իրենք դավանում են ժողովրդավարական արժեքները, կոռուպցիայի դեմ են եւ այլն եւ այլն։ Եվ այդ վերջին այդ 2022 -20 տարվա ընթացքում նրանք որոշակի ց, ձերք էին ելել վստահության, այսպես ասեմ, պաշար հանրության շրջանում եւ նրանք դիրկավորված էին որպես թե ճիշտը ընդունենք որպես հերոսներ, որպես մարդիկ, ովքեր իրենց անձնական կյանքը, իրենց բարեկեցությունը դրել են, անցնում են բազմաթիվ այսպես փորձությունների միջով եւ դա ամեն ինչը անում են հանուն ը մարթու հանուն մարթու իրավունքների դեպտը մարթու իրավունքները եւս ซորոսականների այսպես ամենա կարևոր ֆիշկաներից մեկն է որոնցով որով իրան կանընդդատ այսպես ասած մազոլ էին անում մարտկանց ականջները հա եւ այդ այդ ամեն ինչը ինչի՞ որ իրան կներկասնեն 2022 տարում չէր հանդիպում հակառակ լուրջ դիմադրության եւ իրան այդ այդ ամեն ինչը ճշմարտության եւ իրականության տեղ անցկաց, անցկաց անցկացնում էին։ Ես գիտո՞ւմ եմ ինչի արցունքում նրանք որոշակի օրենք, քանի որ չկար դրա հակառակ տեսակետը, չկար բացը հայտող որևից է բան, նրանք կարողացել էին այդ դաշտը հանային դաշտում դիրկավորվել որպես շատ լավ բարեգործություն անող ինչ-որ հիմնադրամ եւ լավ հիմնականում դերական էսպես կարծիք ստանալ հանրությունից։ Ա վերջին 1.1-կես տարվա ընթացքում հանրության շատ կարևոր է այս մասը շեշտել հանրության, աճակցության նաեւ աշնորիվ մենք կարողացանք բացահայտել շատ-շատ բաներ եւ բարձել, որ այդ ամեն ինչը ինչ-ինչ որ տրաֆարետային հայտարարում էին սորոսակա սորոսի վաստակները իրենց այսպես ասեմ նպատակների մեջ իրականությունը այդքան էլ չեր համապատասխանում։ Եթե հիշում եք, օրինակ, սորոսականները ասում են, որ իրանք բռնությանը դեմ են։ Սակայն իրականում մենք ինքներս հասկացանք եւ տեսանք, որ բռնությունը դա բաց հասարակության, այսպես գաղափարի ուղեկիցն է, անդորրում ոչ մի այն Հայաստանում։ Որպե՞ս օրինակ կարող են վերել այն ը մինչև որ օինակներ են ձեզ ասեմ ուրեմն վերջին հարցազրույցի մեջ Տիկին Լารիսան Սորոսի գերասենյակի ղեկավարը հայտարարել է որ իրավունքը գերակայ է օրենքին։ Սա նշանակա ի՞նչ է իրավունքը, ի՞նչ է օրենքը, մենք բոլորս ուզում ենք ապրել օրենքի երկրում, երկրում, որտեղ օրենքը գերակայ է բոլորին, ընդհանրապես։ Օրենքը բոլորի համար հավասար գործում է եւ այլն եւ այլն։ Հսա 22 տարի, այսպես կարոզվելա, որ իրանք օրենքի որենք գիրարման, այսպես հավասար գիրարման կողնակի, ես բայց բարձվում է, верչի հարցազրույցում Տիկին Լարիսյան ասումա որ օրենքից բարձր գույքի ու ինչ որ մի հատել բան, որը կոչվում է իրավունք։ Բացատրեմ Ձեզ դա ինչա, դա այդ ըստ Սորոսերենից թարգմանեմ հայերեն, դա իրավունք կոչեցյալը ինչ որ անվանում են Սորոսականները, դա իրանք այդ խմբային ըհը ոհմակային է ասելիս կասեի շահի արտացոլումն է այսինքն եթե իրանք ինչ որ բան են անում որը հակասում է օրենքին ապա իրանք մեջբերում են ինչ որ մի հատ գույություն չունեցած նույնիսկ իրավունք հղում են անում այդ իրավունքին ասում եմ որ դա ճիշտ է օրենքը չէր թույլա տրվում բայց այս իրավունքը բան օրինակ նույնself արվում է այդ ծռերի սորոսի ծռերի այդ ահաբեկիչների այդ մարտհասպանների գործի այդ մանիպուլյացիաների ժամանակ, որ իրանք հղում են անում, ասում են՝ հա, մենք 3 մարտա սպանվել մե իրանք գործողությունների իր արդյունքում։ Բնականաբար դա որենքի այդ որևէ աղերս չի կարող ունենալ, որևէ իշխանության օրոք։ Դա կլինի նախքին ներկա ապագա, հա, մարտհասպանությունն են լոստիկանի սպայի սպանությունը։ Ինքը դատապարտելի է որենքի, բայց իրանք զորեղականները հղում են անում գույցուч ունեցող աբստամբության իրավունք հասկացողության եւ փորձում են դրանով իրաց, այսպես ասեմ, խմբակի բրնությունը օրենքից դուրս գալ եւ սպանությունը, բանկոմատի թալանը եւ այլն եւ այլն արդարացնել ինչ որ իրավունքի ուժով, հա, որը ըստ Լարիսա Մինասյանի ավելի բարձր է կանգնած, քան օրենքը։ Այսինքն բոլոր մարտիկ շարժվում են օրենքով, բայց 索როსականը շարժվում են ինչ-որ ի լավունքներով, որը որ նույնիսկ որ, որ հըլը հստակել, չի եւ նրանց մեծ մասը, ինչպես այս օրինակը բերեցի, գույություն նույնիսկ չունեն։ Սա առաջին օրինակն է բրնության եւ բրնության արթարացման։ Ինչպես տեսնում եք, 索როსականը ամբողջ անзнаկազմը լեցված է բրնությունը սپانությունները, կոնկրետ երեք ըստի կան սپانությունները արթարացնելուն։ Հա, մի մի կոգնից իրանք գեղձավորաբար հայտարարում եմ, որ իրանք բրնության դեմ են եւ ինչոր տես գրանտեր են տանում բրնության դեմ եւ այլն եւ այլն եւ մյուս կողմից արդարացնում են երեք հայ ոստիկան, երեք հայ սպայի սպանությունները բանկոմատի իտալիան եւ այլն եւ այլն այդ ել վիրավորներն էլ կան, իդեպ որոնց չեն արդար չեն անդրադառնում։ Նույնքերբ հիշացնեմ ձեզ, հիշում եք տրանսպորտնիկների հարցակումը ոստիկանության վրան դաևս որևէ սորոսականի կողմից չդատապարտված արարքա որովհետև իրավունքը ըստեղ ըստեղևս ըստ իրենց ավելի բարձր կանգնած քան օրենքը եւ իրավունք ասելիս սորոսականները հասկանում են կրկնում իրենց նեղ խմբային ողմակային իրավունքների այդ այդ իրավունքների մասին է խոսքը գնում այսինքն սորոսականը իրավունք ունի ամեն ինչ անի ինքնուք մինչև սպանի ասենք ոստիկան դա ինքնուրի իրավունքից է բխում ճիշտ է օրենքին հակասում է բայց դե գիտեք ըստ հարիսա մինասյան իրավունքը ավելի բարձր է քան օրենքը այսինքն ազատոնեն այդ գործունեության արդարացումը նայի օրինակ, օրինակ օրինակներից մեկը բերեմ ինձ վրա տեղի ունեցած հարցակման դեպքի մասով, ինչպես գիտեք, Սորոսականների մի խումբ հարցակվեց եւ առավանց կամ փորձ իրականացրեց իմ կան մոտ։ Դրա տեսանույթը կա, իհարկե, ինչպես այդ տեսանույթի հայտնվելը Սորոսականները փորձում են ինչ-որ տարբեր տեղ խոսություններով ասել, որ տենց տենց չի եղե, սենց է եղել, իਵੇਂ ես դա հրաապարակեցի տեսանույթը, դուք բոլորը տեսաք, որ Սորոսականները սա տեղ խոսներ են։ Այդ հարցակումը եւս Սորոսականների կողմից արտարացվում եւ քարոզվում է այդ կեղծ բարեպաշտների կողմից։ Ինչfor չգիտեմ, ինչ իրավունք ներጂ, ինչfor համաթեքստում, հա, գողություն չունեցող։ Ինչ են ասում այդ սորոսականները, ասում են, որ մենք համաձայն չենք մալյան արեկի հասարակական գործունեության հետ, մենք համաձայն չենք իր արտահայտած մտքերի հետ եւ քանի որ օրենքը մեզ սուջեր տալis օրենքի ուժով ինչ որ պահանջել եւ պաժել մալյան նարեկին եւ սահմանապահ կելները ազատ խոսքը նրանք որոշել էին և, դիմել քրեական օրենսգիրքում նախատեսված արարքին այսինքն առևանգoban փորձ իրականացնել սակայն ինչպես տեսնում եք արշուջ երկու տարի ու կես ծավալ մի քիչ անցել է բայց այդ ընթացքում էլի սորոսականները լծված են այդ հանցագործությունը արտարացնելու գործին։ Նա իրանք ասում են, որ դա ինչ-որ դե իրան, իրանք, կարող, բա, իրանք չեն կարող եւ դա բան ինչ-որ նախքին իշխանություններ իրավունք բան, չուսած բաներ են ասում, ինչ իր ինչով իծույց են դնում իրանք գեղծավոր երուցուն։ Իտե ըսեմ, սա շատ բա, շատ հետաքրքիր ու կարևոր է, ասեմ դիդակտիկ օրինակ է, որը ես շատ հաճախ բերում եմ, սա արնվազն շատ ական հայց ասեղ, է, եթե ասեմ, ապացուցում ա նրանց կեղծավորությունը, եւ որ ինչ որ մեկին պետք է ալինում ապացնել, որ սորոսականները կեղծավոր են, ու ուղակի դնում եմ այդ տեսանույթը նայեմ, եւ ցույց եմ տալիս սորոսական մարդ ու իրավունքներ պաշտպանող եւ այլն, եւ այլն, եւ այլն, բռնության դեմ ինչ որ այդ կազմակերպությունների կեղծավոր արձագանքները եւ այդ սորոսական wołմակի իրանք wołմակային այդ շահերը բռնությունն արտարացնելու փորձերը ը շատ հետաքրիր է խոսքի ազատության մասին Սորոսի վաստակների պատկերացումները սա շատ հետաքրիր է գիտեք չկա ավելի անհանդուրժող մարդ խոսքի ազատության դակտմամբ սա պարադոքսալ բան եմ ասում ինչը նաեւ ապացուցել եմ չկա ավելի անհանդուրժող մարդ խոսքի ազատության դակտմամբ քան Սորոսի վաստակն է քան олиգարխ Սորոսի կողմից վարձված մարդն է ստերության ես նաեւ կարծում եմ որ նույնքեր օլիգարհ Ջորջ Սորոսը չի սիրում ազատ խոսքը, չի հանդուրժում։ Նրանք շատ կազմակերպություններ Սորոսից գրանտեր ստացած, նրանք հայտարարում են, որ պայքարում են խոսքի ազատության համար եւ այլն, եւ այլն։ Իհարկե, տարիներ շարունակ նրանք այդ հայտարարություններ արել են, բայց իրականությունը ծայրահեղ հակառակ բևեռումա գտնվում։ Իրականության մեջ խոսքի ազատության իրավունքով ոչնչացած են մարդիկ, ովքեր կիսում են Սորոսի հայացքները, փող են վերցել Սորոսից։ Մնացած բոլորի խոսքը, եթե տեսակետը տարբերվում է Սորոսի վարսկաների տեսակետից, ընդթակա փակման, ոչնչացման, լրացման, որովհետև նրանք վ, ուղակի վախենում են իրական խոսքի ազատությունից, սարսափում են այդ այդ խոսքի ազատության հասկացողությունից, ինչպես սատանան խունկից, որովհետև խոսքի ազատությունը նրանց համար մարաթսա այսինքն խոսքի ազատությունը սկսվում եւ վերջանում այնտեղ որտեղ որ, որ սորոսականների այսպես դավանած կեղզ գաղապարեն են այսինքն եթե խոսքը վերաբերում է իրանց ոհմակի շահերի մասին անպայման այդ խոսքի ազատություն պետք է bahn բայց չսզմանել բայց եթե որ ինչ որ մեկ ասենք հայ լուսավայս ու գիտեք ես այդքան են համաձայն չեմ օլիգարխ ժորժ սորոսի эս կամեն գաղափարի հետ միանգամից իրանք ողմակով հավակվում են եւ փորձում են բոլոր միջոցներով, բոլոր մեթոդներով լրացնել այդ մարդուն։ Նրանք ծայրահեղ անհանդուրժող են, ինչպես գիտեք, ես օրինակ բերեցի, քիչ առաջ, որ նույնիսկ քնանք չեն խոշում բռնուցան մեթոդներից, այսինքն որ նրանք նույնիսկ պատրաստ են օրենք խախտելով լրացնել մարդուն ով նրանց տեսակետներին հակառակ տեսակետներ ունենում։ Ա օրինակ բերեմ նաև նրանք որ պատրաստ են նաև նոր օրենք ընդունել ավելի խստացնել օրենսդրական դաշտը խոսքի ազատության առումով այսինքն 2020 տարի նրանք այսպես ասած աս պայքարել են խոսքի ազատության համար ավելի լիբերալացրել են այսպես ասեմ իրանց բարերով խոսքի ազատ խոսքը պայքարել են որպեսի օրինակ զրպարտությունը ապակրեականացվի վիրա որ անքա ապակրեականացվի եւ դա արվել է այն པարս պատճառով որտեղ դա իրանց ոհմակային շահերից էր բխում, որբեսի, ասենք, 60-նանց բառաճող տղամարդը կանգնի եւ վիրավորի հայոյի ինչ-որ մարդկանց գորաճով, այսպես է, բաներ անի եւ դրա դրա պատճառով քրեական հետապնդումների չի ընթարկի, այսինքն որինց այդ 2022 տարվա խոսքի ազատլականացման գործընթացը վերաբերվել է կոնկրետ իրանց ոհմակին, այսինքն այն մարդկանց, ովքեր որ պետք է ավելի ազատ, ավելի անկաշկանդ գորային ճովային հայհույին վիրավորեն։ Ես եթե նույն կերպ այսօր պատասխանում են իրանց, այսինքն նույն կերպ նույն մեթոդներով փորձում են իրանց դեմ պայքարել, իրենք խստացնում են իրանց գերմանային աջակցամատուկներով, աջակցամատուկների օգնությամբ խստացնում են ողնezդրությունը, ինչպես գիտեք այսպես ասած ապելություն քարոզի մասին մի հատ օրենք են ընդունել, որը իրականում դրա այդ օրենքի մեծ մասը, ըստ ինձ, կապչունի ապելության քարոզի հետ, դրանք դա միանգամից կարող են դնել առունը Սորոսի դեմ խոսալու օրենք քրեական հոդված դնային։ Եվ ինչպես գիտեք, ապրիլին նրանք փորձեցին այդ օրենքը կիրառել նաև քրեական այդ հոդվածը կիրառել իմ նկատմամբ, ինչը նրանց չհաջողվեց, այսինքան դիմում եղավ ըստիկանություն որ ես Սորոսակ Սորոսի վաստակներին տենց ինչ որ նեղնեմ գցել, վադ բաներ եմ իրանց ասում եւ այդ պիսով ատելության կարոզ եմ իրականացնում քրեական գործ հարուցվեց քնչական կոմիտեն հրավիրեցին բաժինք ես հարցակնվեցի եւ ըստեայության կարճվեց գործը կարժման թուղթ եմ կախել եմ իմ Facebook-յան էջում կարող եք ծանոթանալ Այսինքն Սորոսականները ի քանչ են հանդուրժում ազատ խոսքը, որ Ա՝ պատրաստ են խախտել գործող օրենսդրությունը, գնալ բռնության, գնալ քրեական հանցագործության, որտեși լրացնեն իրենց հակառակ խոսացող տեսակետ ունեցող մարդկանց, եւ Բ՝ օրինակ, ընդունեն այնպիսի են օրենքներ, ընդունել տան իրանց դերբանային падգամավորների օգնությամբ ընդունել տան այնպիսի օրենքներ, որոնցով օրենքով արդեն հետապնդումների ենթարկեն են մարդկանց, ովքեր որ Եկին Կի Լարիսա Մինասյանի տեսակետից տարբերվող տեսակետ են ասում, հա, կամ Սակունցի, կամ, չգիտեմ, Դանիելյանի Սանի։ Հա, հիմա հա, ես մհ դա օրինակ վերեմ, որպեսի չթվա, որ էս ամեն ինչը ինչ-որ նոր է, ես ասեմ, օրինակ 2016 թվականներին, երբ որ ես դեռ աշխատում էի ըստիկանությունում, Սորոսականները նամակ էին ուղարկել ըստիկանապետին շատ շա հետաքի շանտաժային նամակեր, որտեղ պահանջ ոստիկանապետին ըստերյուսան առաջարկել էին հետևյալ դիլը, հետևյալ գործարկը, որ մենք տես տիպը քաշ չկտնենք ոչ մի ձևով։ մեր այդ շներին քսի չտանք, հարգելի պարոն Գասպարյան, քո վրա։ բայց դու սահմանապահի քո խորհրդականի ազատ խոսքը Facebook-ում գրկնում եմ Սորոսականները պահանջում էին ոստիկան Հայաստանի Հանրապետության ոստիկանապետից, որ պեսի նա օկտագործելով իր ղեկավարի դիրքը, այսինքն ապօրինի Սահմանափակի իմ ազատ խոսքի իրավունքը Facebook սոցիալական ցանցում։ Այսինքն, ուզում եմ Ձեզ ասել, որ նույնիսկ տարիներ առաջ նրանք երբեմն-երբեմն այսպես իրանց դեմքը ցույց էին տալիս, այսինքն 21-րդ դարում մարտկաց խումբը պահանջում էր, որպեսզի սահմանափակվի ինչ որ մի մարդու ազատ խոսքի իրավունքը սոցիալական ցանցում։ Այսինքն, իրան ունեն ա, այդ իրավունքը սոցիալական ցանցում ինչ ուզեին գրեն ուm ուզեին հرفեն, ես էդ խոսքի ազատության նույնիսկ առանց հայոյանքի, առանց ոչ հայոյան, է բանի ի լավունքը ի պաշտոն է պետքա չունենա։ Այդտեղ պետքա ասեն ոստիկանապետը կանչեր ճնշեր ինձ ապորինի կը կրկնում եմ։ Ապորինի պետքա ճնշեր սորոսակաների ուզածը դա էl որ ոստիկանապետը ապորինի ճնշի ինձ ը քիەسալ տենց վախեմ իմ պաշտոնը կորցնելուց իմ աթորը կորցնելուց տենց ասեմ լավ ոքե ոնց ասեք ես այս հիմա քջնջվում ֆեյսբուքից ինչը չեղավ որովհետեւ ա ըստիկանապետը չգնաց ապորինի այդ ճնշումների մենք փոքրիկ տեսպես զրույց ու ունեցանք ես բացատրեցի իրավիճակը ոստիկանապետը ասեց որ դա քո անձնական ֆեյսբուքի իրույթն ա դու այդտեղ կարող ես ազատորեն իրական իրացնել քո խոսքի ազատությունը Հայրպես օրինակ, որ տեսեք ինչքան են իրանք վախենում Իրանում սարսափում, panikaի մեջ ընկնում խոսքի ազատությունից։ Հիմա panikaն արդեն այս օրերին, քանի որ մենք նրանց հետ էտեվողականորեն ոչինչ ացրել ենք, հետեվողականորեն բացահայտել ենք նրանց նրանց գործունեության բուն Իրանի նպատակները։ Հիմա panikaն հասել է իրանք մտենաստիճանի, որ արդեն ซորոսականները Facebook-ում բացահայտ տեքստով հայտարարում են հետեւյալը նրանք ասում են որ խոսքի ազատությունը դա իրավունք է որը տարածվում է բացառապես միայն իրան տեսակետը կիսող մարդկանց վրա հասկանո՞ւմ եք այսինքն խոսքի ազատությունը դա սորոսի վաստակների մենաշնորհն է եւ այն մարտիկ ովքեր որ չեն կիսում խոսքի սորոսի վաստակների տեսակետը օլիգարխ սորոսի հետ ունեն հակհակասություններ գաղափարական, աշխատուհային կամ չգիտեմ, այլ քաղաքական եւ այլ։ Իրանք իրավունք ունեն խոսքի ազատությունից օգտվելու, որովհետեւ եւ այստեղ βέρվում է օրինակ, որ 30-ակ անցել դար 30-ականերին խոսքի ազատության իրավունքից օգտվելով իշխանության եկան այդ տականկ նացիստները։ Եվ նաեւ բա ավելացվում ա, որ ճիշտա, է ա, որ ճիշտ է հայաստանում չկա այդ նացիստները չկան որոնք կան իշխանության բայց օրինակ հա նու parz օրինակ վերեմ ասենք կան մարտիկ ովքեր ե, եթե իրանք հос կազմածությունից օգտվեն իրանք կարան հող նախապատրաստեն որ իրանք հետո կանել ինչ որ մարտիկ ովքեր ելի հող նախապատրաստեն որ դրանց հետո կան նացիստները այսինքն հիմիկվանից պետք է լրացնել մալը նարեկին Սամսոնյանն նարեկին օրինակ եմ ասում, հա, չգիտեմ ելով։ Արտունին Դանելյան պետքա լրացնել, որովհետև կա վտանգ, որ եթե մենք չհիմա չլրացնեն, տենց մենք հողը պատ նախապատրաստենք, որ գան ինչ-որ մարդիկ, որ դրանք էլ հողը պատ նախապատրաստեն, որ գան Գերմանիայի նացիստները։ Սա իհարկե հիմար օրինակ է, սա ուղղակի էպես արդարացում է, թե ինչու, ծեր Վերնագիրեսը, թե ինչու պետքա սահմանափակել բոլոր այն մարդկանց, լրացնել բոլոր այն մարդկանց, ովքեր որ չեն կիսում олиգարհ Ջորջ Սորոսի տեսակետները եւ олиգարհ Ջորջ Սորոսի, այսպես թելը չեն թելում, հա? Իսկ այդ օրակարգի մասին մեն առանձին այսպես լայվ կանեմ։ Շաթ հետաքրքիր, հա, ձեզ ստերի մասին չասեմ, ասենք։ Իրանք հիմնականում սիրում են Սորոսականներ հիմնականում ցեղվում են էմոցիոնալ, այսպես ասեմ, կլավիշաներ է հանդ� գիտակցան, այսինքն իրանք սեղմեն էմոցիաների վրա, հա? Ամենաթալ մորինակը վերջել է սխաշտարակ գյուղում տեղի ունեցած ողբերգությունն է, դրանից առաջ էդ Տերմնակովի Ավետիսյանների ընտանիքի սպանությունը եւ այլն։ Նրանք էմոցիոնալ ֆոնը այսպիսի ողբերգությունների դեպքում փողի դիմաց ընդ որում նրանք այդ ամեն ինչի միջի փող են տեսնում ասենք նույն այդ խաչատրակի այդ 6-ամյա երախո մահի մեջ իրենք փորձում են իրենց քարը փողը փոկել նույն հավետիսյանների ընտանիքի սپانուսության սپانցան պահով իրենք պատրաստեն դիակարդիակ դիակ, մարմին առ մարմին փողի վերածել այդ ամեն ինչը իմ հիմնական իմ ամբողջ նպատակը այդ է տավայի տանկերի հենց այդ փողն է, գումարն է, ուրիշ ոչ մի բան, ասեմ դեզ իմանանք։ Նրանք նրանք չեն զսվում մարդու հեռաց մարմնից փող կամելու այդ պրոցեսից։ Նրանք չեն նեղվում դրանից, չեն վատացվում։ Նրանք դե ասել եմ, որ ի՞նչ ունեմ սկզբունք։ Չունեն սկզբունք, իրանք ընդհանրապես որևէ սկզբունքից զուրկ մարդիկ են։ Գոյություն չունի իրանք մոտ ոչ որ սկզբունք։ Տաբու, ինչ-որ դիակի մարմնի կամ բանի հետ կապված։ Եվ ըստ երեւցան իրենք սեղվում են էմոցիոնալ կլավիշաների վրա որը պեսի ստանան լրավական հետևանքներ հա իրենք ասում են ասենք խաշտարակում 6-րդ միա երեխան մահացավ որովհետև չգիտեմ պետք է ընդունել ստամբուլյան կոնվենցիան եւ այլ եւ այլ բայց մաթեմատիկան լերիվ որիշ բան է ասում չկա աշխարհում որևիցե երկիր որտեղ ստամբուլյան կոնվենցիայի ընդունումից հետո պակասել է ընտանեկան բռնության դեպքերը այդ մասին իրենք լռում են Օնակ լրում են, որ Լեհաստանն է դուզ գալիս Իստամբուլյան կոնվենցիայից, որտեվ հասկացելա որ դա բիխտ բան է, հասկանու՞մ եք, այսինքն ի քանթանապես որովե կապչունի իր հրճակած նա պատակների այդ ընտանեկան բռնության դեմ պայքարի այդ։ Այ օրինակ այն որ Սորոսական նախարար Զարուհի Բաթոյանը նե պակետը մ մանկատները, ինտերնետները եւ քնքնք խնդ, հանտրահալույց ընտանիկները երեխին հետա, բուղակի, հետա, հետ է անկապ ուղակի պրոստը հետ է ուղարկել այդ ընտանիկներ եւ դրա արդյունքում շատացել են ընտանեկան բռնության դեպքերը։ Այդ մասին լրում են սորոսականները, որովհետեւ դա հենց Իրանց գործունեության արդյունքն է։ Բայց Իրանը պատրաստ է այդ 6 6 տարեկան երեխայի հлле մալմինից սառած իրանք պատրաստ են այդ մարմինից փորձեն իրանք գրանտերը իրանք փողը փողել դա է իրանք գործելակերպը միշտ սկսած ավետիսյանների ընտանիք ավելի վաղ ասենք իրանք ստերվատникն էլի նման հենց մարմին են տելում սենց հավաքվում սկսում են այդ կտրցել այդ մարմինից իրանք սնվել ուտել այդ մարմինը հասկանու՞մ եք ესა იրանց բարოականությունը գրկնում եմ ստեղծել էմոցիոնալ ֆոն հուզել հասարակությանը հիշում եք այն նամակները որոնք პარզապես բոլորը սուտ էին բայց իրանք ինչ է էմոցիոնալ ֆոն բարձացացին այնից էմոցիոնալ ֆոն բարձացացին որ կարելի է մի 5-ած სტամբուլյան կոնվենցիա անցկასնել այդ էմոցիոնալ այդ հուզված լացակումած այդ վիճակում գրկնում եմ մաթեմատիկան եւ վիճակագրությունը լրիվ հակառակն են ասում վիճակագրությամբ Բոլոր երկրներ, որ բոլոր այն երկրներ ովքեր այսօր ընդունել են Ստամբուլյան կոնվենցիան, այդ երկրների համամտած Հայաստանում շատ ավելի բարվոք է այդ ընտանեկան բռնության կոչվածի բանը, վիճակը։ Եվ հետո, ասենք իրանք նաև տպավորություն են փորձում ստեղծել, որ այդ կոնվենցիան հեսա ասենք միայն միացանք, ասենք միանգամից ընտանեկան բռնության դեմ միանգամից պայքար է լինելու։ Իրականում Հայաստանի Հանրապետության օրենքները ཐուն են տալիս հենց հիմա հենց այս այն գործող օրենքները նախատեսում են այդ բռնության դեմ պայքար, այսինքն այնպեսի թափاورություն թող չլինի, որ ասենք 6 տարեկան երեխայի սանության համար հիմա որևէ պատիժ չի նախատեսված օրենքով ու մենք պիտի ինչ-որ կոնվենցիաներ Լանซարոտիի կամ Գուանի, Ստամբուլյանի ընդունենք, որբեսի այդ մարդ այդ հանցագործերի պատժենք, չկա տենց բան, դա այդ այն հիմարության ներսային ստերիցա, որը սրոսականները փորձում են մաթոցել հանրության իրանց նպատակներով։ Ա, Մի հատ շատ կարևոր հետաքրի բան եմ ուզում արտասանել, որպես ձերկ բերում, հա։ Ես եթե նկատել եք, նույնիսկ անձամ տեսել եմ, դե արդեն նկատել եմ, եթե նկատել եք, վերջերս Սորոսի վաստակները փորձում են որպես կոմպրոմատ ներկայացնել Սորոսի գումարը վերծրած լինելու հանգամանքը գրանտ վերցած լինելու հանգամանք։ Ես պայքարի սկզբում ասել եմ, որ ժամանակ եմ տվել, անցյալ տարի այս ամիսներին է հուլիս ամսիներ։ Ժամանակ եմ տվել որպեսի նայվ այն մարդիկ, ովքեր ինչ-որ գրանտեր են վերցրել, ինչ-որ առումով առնչվել են այդ գրասենյակին, իրանք՝ ու միգուցե նաև չեն խոռացել այդ գրասենյակի բուն նպատակների մեծ շատ հնարավորա։ Այդ բացահայտող, այդ գործը գործընթացից հետո հասկանան եւ փորձեն նաեւ համագործակցել մեզ հետ։ Ասեմ ձեզ, սիրելի ժողովուրդ, որ այդպիսի մարդիկ շատ են։ Ասել եմ եւ մի հատ դնուց կրկնեմ, որ կան մարդիկ, ովքեր աշխատում են հիմա հենց հիմա Սորոսի գրասենյակում, սակայն հասկանալով թե ինչ պետականական կանտ գործունեության մեջ են ներքաշվել, որպես ապաշխարանք իր այն ամեն ինչը ինչ, որ իրանք ինչին մասնակցել են, իրանք մասնակցությամբ նաև տեղյանուցել, իրանք աշխատելով Սորոսի գերասենյակում համագործակցում են, ակտիվ համագործակցում մաս են մեզ հետ։ Եվ ասեմ, որ այդ մարդկանց տված թե ինֆորմացիան, այդ մարդկանց տված թե խորհուրդները անգնահատելի մեծ օգնություն են մեզ համար, այսինքն Ա մեր օգգն բարձանում է մի քանի անգամ, երբ որ մեզ այս այդ մարդիկ օգնում են։ Կգա ժամանակը, երբ որ ամեն ինչ այս կրկեսում, կրկեսային այս վիճակը կավարտվի, ես ձեզ խոստանում եմ, ես այդ մարդկանց առանց պայման կբարձաձայնեմ, այդ այդ մարդիկ իրականում շատ կարքին մարդիկ են։ Անգամ նրանից որ նրանք աշխատել են Սորոսի գրասենյակում, անգամ նրանից որ նրանցից մի քանիսը միգուցե գրանտեր աստացել եւ այլն եւ այլն, բայց հիմա հասկացել են այդ մարդիկ։ Հիմա իրանք փորձում են ապաշխարել եւ գործոն ապաշխարել։ Եվ ես միայն կողմ եմ դրան։ Ավելի կողմ եմ իհարկե Իտալիա առաջ, հիմա մի քիչ ավելի, եթե ասեմ, նահանջի ճանապարհները փակել ենք, բայց ամեն դեպքում, եթե մարդը ապաշխարումա կարելի է նստել եւ քննարկել այդ ամեն ինչը։ Դա ավելի լավ է, քան մարդը եթե շարունակի այդ գաղապահները քիզել։ Սակայն Սորոսականները, Սորոսի վաստակները հիմա որպես կոմպրոմատ են, իրենք հասկացել են, որ դա տականքություն է։ Եվ հիմա իրենք ասում են, այս գործիչը Սորոսից 2001 թվականին 50000 դրամ գրանտ աստացել եւ այլն։ Եվ դա ասում են, որպես վիրա, բան, վիրավորանք, որպես կշտամ բանկ, այ այդ մարդուն, որ ինքը տենց բաներ ա ալը։ Ես ուրախ եմ միայն Ես լսուլախ եմ որ Սորոսականները հաստացել են որ Սորոսից փող վերցնելը տականքությունն է։ Կարճաժամկետ առումով մի գուցե դա ինչ-որ ռեակցիա տամ ինչ-որ մի օկուտ տա, բայց երկարաժամկետ առումով դա մեր ընդհանուր գործի բանն է։ Գործ ընդհանրի մի մասն է, այո։ Հա։ Փող իրանք, իրանց べるանով որպես կոմպրոմատ, այսպես ասեմ, պայքարեն իրանց իրանց իսկ կողմից փողտված այսինքն իրանք հայտարարեմ որ դա այնքան տականկությունն է որ կարելի է մարդուն կշտամբել հասկանու՞մ եք սորոսի գրասենյակից կշտամբում են մարդուս վեր դու փողըս վերցրել սորոսի հաղբեր քող են վերցել օրինակի համար եմ ասում հա իշու որ մարդ կան հետակաված ես երբեք իրականում այն ապուշությունները որ ցոցեցին իմ մասով տարածել դա իհարկե ապուշություններ են Երբեք ովև է գրանտի ունի իսկ մտքովս էլ չի անցել դիմեմ եւ այլն եւ այլն։ Այիմա նույնիսկ այն որ ոստիկանությունը գրանտ է վերցրել, եկեղեցին գրանտ է վերցրել, շատ խնդալ է։ Ինձ պստա թող նայվ դաս լինի այն կազմակերպությունների համար, այն կարուսներ եւ անհատ անհատների համար, ովքեր որ մտածում են որ իրանք հսկանային է պուճուրի գրանտ վերցնեն կամ ինչ-որ մի բանով աճակցություն ստանան ու իրանք համար հագիս թով տենց շարունակեն ապրել, տենց չի լինում։ Սատանայի հետ համագործակցությունը չլինում տենց հեշտ ու հանգիստ վերջաբանով, հա, իրանք անպայման Ձեր քթերից դա բերելու են։ Սա ուղղակի որպես ականջյող արեք եւ հետագայում նաեւ փորձեք լավ མ་արամասան հասկանալ թե գնում եք այդ համագործակցությամբ թե չեք գնում։ Ա Հա, ի դեպն է ասեմ Սորոս, այս Սորոսի վաստակների մոտ, օլիգարխ Սորոսի վարձկանների մոտ կամի հատ հետաքրի պատկերացում շատ խնդալու որ իրանք օրինակ եλι կրկնեմ, կշտամում են ասեմ, դու Սորոսից փող ես վերցել 15 տարի առաջ, բայց հիմա Սորոսի դեմ ես խոսում է, հա ինչ։ Այսքան օ որ ինչ որ երբևէ այդ ընթադրենք դա բարեգործական ինչ որ կազմակերպություն է, ինչպես իրանք են ներկայացնում, ես սա դրանը կանրադառնամ։ Այդ Մենք Դեն դենք մեկը Գագիկ Ծառուկյան բարեկորցական հիմնադրամից ինչ-որ բան է ստացել, գումար է ստացել, օրինակ Դանիել Լեոնիսյանը։ Որ ստացել է, գումալ, է Գագիկ Ծառուկյանից գումար, նրա մայրը նաև շնորհակալություն էր հայտնել Գագիկ Ծառուկյանին, որ Ծառուկյանի գիտության օժան դակում էր հանձին Դանիել Լեոնիսյանին եւ նրա մայրիկի։ Նա նշանակում է, որ Դանիել Լեոնիսյանը ամբողջ կյանքում պարտավորված է Գագիկ Ծառուկյանի մասին միայն դյու, լավ բաներ խոսել միայն այնպես գագիկ ծարոկյանի գաղափարները արտահայտել չեմ կարծում այդ նույնը էլ տարածվում է կարծում եմ սորոսի գրասենյակի նկատմամբ եթե նա իրոք ինքը իրան գոնե համարում է բարեգործական հիմնադրամ ես ուզում եմ հասկանալ ինչու՞ منا սորոսի վաստակների վրթովումը որ ինչ-որ մեկին իրանք 15 տարի առաջ ասենք չգիտեմ ինքնաթերի տոմսի փող են տվել որ գնա եսին որտեղ բան անի մասնակցի ինչ-որ սեմինարի գա Հիմա <sk> այդ մարդու ալյոս վերջ, ել չի կարա Սորոսի կարծիքից տարբերվող այլ կարծիք ունենա։ Սա խոսում է հենց այն են, բռնի իրավիճակի մասին, այնց բռնի իրավիճակի մասին, ինչը տիրում է են, այդ գլասենյակուն, որը ընդհանրապես որևէ կապ չունի բարեգործական հիմնադրամ հասկացողության հետ։ Իդե ընդանուր արմապի միթե այնի բերենք, ի՞նչ ենք անելու նայե այդ հարցինը պատասխանեմ։ Շուրջ 1 տարի մեր հեթեվողական պայքարի արդյունքները տվել են իրանց բտուները։ Շարթ բաներ կարող են թվարկել, մի քանի բան ողակի ասեմ, բաց հասարակությունը, այլևս փակ հասարակությունը այդ իմնադրամը։ Իրանց իրանց կայքից հերացրել են բոլոր այն մարդկանց անունները, անուն ազգանունները, ում երբևէ գրանտ են տվել ինչև 2019 թվականի հունվարը ես դա պահած ունեմ, բայց 2019 թվականի հունվարից այն կոմ իրանք իրանք կայքում i levels չեն դնում մարդկանց անունազգանները, ովքեր Soros-ից գրանտ են ստանում։ Եկեք հաշկանանք, եթե տենց իրանք լավ բան են անում, ինչի՞ անուն իրանք անունազգանները չի չի հրաապարակում։ Ինչի հանկարծ բաց հասարակությունը դարձավ փակ հասարակություն։ Ինչի փակվեց։ Լավ բան են անում, հերոս բաներ են անում։ Չա ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, բան չասես բանը, ի՞նչ անունները չկա այդ մարդկանց։ մա Ինչի՞ չկա։ Միရականում չկա, գտնենք հարցը դա չի, բայց ի՞նչ է բաց հասարակության հիմնադրամը, դա արցել փակ հասարակության հիմնադրամ։ Կարանք իմանանք մենք։ Արցո՞ք դա համապատասխանում է Սորոսի բաց հասարակությունների գաղափարին։ Իրանք պետքա փակ գործեն, որ մենք բաց դառնանք, տենց ինչ որ տենց տենց ճիշտ կա, չգինեմ։ Հա Եսպես տեսնու եք նաև Սորոսականները սկսել են թակուն, այսպես հարցազրույցների եւ թակուն միջոցառումների համանունդով ինչ-որ այնց վերինախավը, այդ թակուն ասուլիսների շարքը։ Նույն այդ խոսքի ազատության մասով հականիչը մորացել ասեմ։ Նույն Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի տապալումը արդյոք տեղավորվում է բացասարակության Ի՝ խոսքի ազատության այդ ջատագովների բանի մեջ էլի որտեղ այդ սորոսականներն էին մեծ մասը այդ ասուլիսի տապալման։ Իսկ այն արդյոք պետքա լերի ինչ որ մեկը, ով որ որ սորոսական չի եւ խոսա ինչ որ մյուսը, ով որ որ սորոսական, այդա իրենց խոսքի ազատության պատկերացումները։ Եվ հիմա իրանք այդ նույն արխիվի ճակում են հայտնվել, որ չեն կարողանում բացեր հապարակային ասուլիսներ տալ որովհետև <Fair -y> այդ ասուլիսներում հնչում են շատ հաճախ հնչում են իրենց ոչ աճելի եւ փակուղային հարցադրումներ։ Որոնցից ես աս ասենք ունեմ էլի լիքը պատրաստ, երբ որևէ լրագրող կհաջողի տիկին Լարիսա Մինասյանի հետ, օրինակ ասուլիսանի կարողա դիմից ես այդ հարցերի տարցակով կնվիրեմ այդ լրագրողին, որտեղ հանրությունը իրականում ն կարծում եմ իրավունք ունի իմանալ այդ հարցերի պատասխանները։ Տեղեկացնեմ, որ շուտ 2 տարի է ես հարավիրում եմ Լարիսա Մինասյանին բաց բանավեճի, բաց հասարակության Լարիսա Մինասյանին, ես հարավիրում եմ բաց բանավեճի, որտեղ խոստացել եմ, որ որևէ վիրավորական խոսք ճիլնի, որևէ ընդհանրապես վատ խոսք ճիլնի, ես մի քանի հարցեր ունեմ, որ ուզում եմ ուղի եթերում տեսախցիկների առաջ տալ դիգին Լարիսա Մինասյանին եւ ընդհանրապես այդ Սորոսի գրասենյակին, այտենս ասեմ, որի մարմնացումն է տիկին Լարիսա։ Ա հիմա պատկերացեք բարեգործական հիմնադրամի անվան տակ Հայաստանում տարիներ շարունակ հավաքագրվել ու աշխատել է բավական լուրջ գործակալական ցած։ Իրանց բարեգործական հիմնադրամ չեն։ Կերկնում եմ, եթե իրանք այդքան բարեգործ են, առաջինը ինչ են թակելում հանրությունից։ Երկրորդը Հանրության արդեն մեծ մասը զզվում է այդ հիմնադրամից։ Հասկացել ա, է ի վերջո այդ հիմնադրամի բուն նպատակներն ու գործունեությունը։ Ինչ են իրանք շարունակում բռնի բարեգործություն անել Հայաստանում, այսինքն հանրության կամքին հակառակ ինչ որ բարեգործություններ անել։ Դա եմ ուզում հասկանամ։ Լսե՞լ եք այնպես բարեգործական որևէ հիմնադրամի մասին, որին ասեն գնա հեռացիր այս երկրից գնա պեչի չենք ուզում քո բարեգործությունները ինկասի չէ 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 ես կմնամ եւ բարեգործություններ կանեմ ասենք պատկասխանը օրինակ Գագիկ Ծառուկյան LM այդ բարեգործական հիմնադրամն է որ ուրիշ չեմ անտեղս չգիտեմ բարեգործական հիմնադրամներ դա Գագիկ Ծառուկյան հիմնադրամի դիմաց պատկասխանը ծույցա սախ գոռում եմ որ պե չի չենք ուզում Բառոն Ծառուկյան, ձեր բարեգործությունը ձեզ պահեց, այո, Ծառուկյանը ո՛չ, ես պետք է անեմ իմ բարեգործությունները, դուք չի՞մա չեք հասկանում։ Մոտավորապես նույն իրավիճակն է Սորոսի այսպես կոչված բարեգործական հիմնադրամի շրջակայքում, որ մարտի կա արդեն հասկացել են, հոգնել են, հազլերի հասկացել են, որ այդ հիմնադրամի նպատակները բացարձակապես բարեգործություն չի, դա քաղաքական նպատակներ հետապնդող արտա սահմանյան գործակալական ցանցի մի հատ հատված, իդեպ որի մասով առաջիկա շափատվա ընթացքում ես բավական լուրջ մեгаդրանքներով կդիմեմ իրավապահներին, այդտիսի լուրջ մեгаդրանքներ առ այսօր չեն եղել։ Բավական լուրջ այդ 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 դիմումի վրա իրավաբանների բավական լուրջ թիմ աշխատել եւ ըստեղյալ մենք առանց հասելենք այն են, կետին, որ դրանից հետո այլևս օրենքի դաշտաբերվում եւ մենք հրճակելու ենք Սորոսի հիմնադրամը օրենքից դուրս, այսինքն արդեն թող իշխանությունը որոշի արцоկ օրենքը խախտելով պաշտպանում է Սորոսի հիմնադրամին, թե օրենքը պահելով ուղակի վռնդումա Ես ինչպես հիշում եմ, մի այմեկ ամիս առաջ այդ մասին գրավոր հարցեցի Facebook-ում, հարցեցի antisense, ժողովուրդ, եթե դուք ուզում եք, որ դրանք վրընդվեն Հայաստանից, ուղակի ծայր ցանկությունը բավարար է։ Այս փունն ոչ մի բան այլևս պետք չի, որովհետև մենք դրանում, դրանով բավական լուրջ զբաղվում են։ Եվ վերջում ուզում եմ շնորհակալություն հայնել բոլոր այն անհատերին, բոլոր այն գազམ་ակերպություններին, բոլոր այն քաղաքական ուժերին, բոլոր այն հասարակական ցուջիշներին, պետական, չգիտեմ, այդում իսկ եթե իշխանության մեջ են այդ մարդիկ ինձ համար այդ արումը որևէ տարբերություն չկա նախ ու այս պահին իշխանություն ԿՓ-ն կան կլեն ՀՀԿ-ն կան կլեն չգիտեմ ով ուզում են դինեն հատուկ իհարկե ի شلون կարեցում դա հայ հերապահական դաշնակցությանը այդ արումով եւ մնացած բոլորին անունները հատ հատ ուղղակի չտամ բոլոր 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 այն մարդկանց անհատերին ովքեր որ Իրանը այս պայքարը նաեւ հավարել էին իրենց որ բայց կարա իրենց դեմքով դուրս եկան, ինչ-որ բան նախաձեռնեցին, կամ ինչ-որ arms-ը միացան մեզ, կամ համագործակցեցին, կամ մեզ օգնեցին, կամ մենք իրանք օգնեցինք։ Այական չի կարևորը, այս հարցի շուրջ համ ընդհանուր միասնական օրակարգի ձևավորումն է, որը ինձ թվում է արդեն տեխնիկական հարցը։ Գեր կնում եմ մի շապատվամեջ բավական հետաքրքիր մի շարք պատմական ընդտածում բավական հետաքրքիր է, եսպես բացահայտումներ կլինեն։ Ուղղակի կտեսնենք, որ Սորոսի գրասենյակի գործունեությունը Հայաստանում ըստ մեզ եւ դա մենք անպայման թափստաթղթավորված, հիմնավորված ներկայացնելու ենք դիմումներով եւ ապահ մարմիներին հակասում է Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը։ Այսինքն իրանք ստայական գործում են օրենքից դուրս դաշտում։ Ինչի մասին մենք մշտապատ անպայման բան ենք հայտարարություն, գործում դա կլինի ասուլիսի տեսքով եւ դիմումների տեսքով իրավապահ մարմիններ։ Այսօր էսքան էս դասախոսությունը հուսով եմ, այս դասախոսության այսպես ձևով փորձեցի այդ ամեն ինչը մատուցել, որովհետեւ ես տեսնում որ որ եմ ագրեսիվացել են Սորոսականները սորոսի վաստակները արդեն ինչու ագրեսիվ գործունեություն են ծավալում որտեղ առիին հայտնվել են մարգինալ փոկրաམ་ասնության արկավիճակում եւ երկրորդը տեսնում եմ որ այլևս նրանց գաղափարները այլևս նրանց գործունեությունը այսպես ասեմ ռելևանտ չի հայաստանի հանրապետության տարածքում այսինքն մարդիկ թքում մըում են իրանց մարդիկ ամոթանկ են տալիս իրանց այն ինչու սենս բաներ ալում այլևս նրանց դիմակները պատրված ա եւ այլևս նրանք parza որ նրանք ուղակի այսպես ասած փողի ղուրուշներ են ովքեր հանում փողի կարող են սկսած 6 տարեկան երախու սփանված մարմինը վերածել գողի ավետիսանների ընտանիքի այդ օրինակները կարագոյցունի մարմինները մի ամբողջ ընտանիքի դարձնել փող գումար տենց տենց լիքո բաներ, վնասել, խփել, հարվածել մեր պետականությանը, մեր ազգային ինքնությանը։ Հա, ունի մի ապուշություն էl կա, որ իրանք տենց իրանք շատ տենց ժամանակակից պրոգրեսիվ են, menk-ըl տենց հետամնաց ու բաներն ենք, չլուսավորվածներն ենք, եւ ըստ էության իրանք իրանք իրանց, ապուշություններին հակադրում են, այսպես ասած, քարտուզիզմա, տենց ինչ որ տեսել եմ ցաղաննականներն անում որ իբր տենց ինչ որ քարտուները ովքեր տենց ինչ որ կան մարտիկ ովքեր ինքին են ծայցում բան իրանք դեմ են սորոսական էին դա ապուշ քարաշչությունա, չաշխատող քարաշչությունա, ավելին ասեմ դա ավելի համախմբող է մեզ համար, ինչ որ մամը լիա ասում՝ վա դեմ չենք վաճի որտեվ բազմաթիվ լուսավոր մարտիկ կան գիտնական, նաև մարտիկ կան, ովքեր այս դաշտում պաշտպանում են այն տեսակետներն օրակարգը, ինչ որ մենք ենք առաջարկել, ըndեմ Սորոսի վաստակների։ Իսկ այն մարտիկ ովքեր հիմնականում ասեմ, դեզ այդ Սորոսականների դաշտում են շատ շատ, շատ են այնտեղ՝ թե գետները, թե հաստները, անգրադետները, որտեղ այնտեղ հիմնական հիմնական ֆիշ կան հավաքագրման լինել փիրծ, լինել անսկզբունքային, լինել փող ասեր, չզզվել արյունից, դիակից փող կամելու այդ գործընթացից, խո ստել, շատ ստել, անընդհատ ստել, այ այ تنس բաներում են էլի իրանք հավակագրում են, ես որ հենա դեռ հարցա որտեղ են ավելի լուսավոր մարտի հավակված։ Էսքանը ժողովուրդ ջան լավ մնացեք եւ այս շաբաթվա մեջ ավելի գործունքալերը դուք կտեսնեք ժողովուրդ ջան լավ մնացեք։